Այսօր հերթական հավաքն էր հրավիրել Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը։ Խորհրդակցությանն էին հրավիրված խաղող, մթերող եւ վերամշակող ընկերությունների ղեկավարները, բանկային ոլորտի ներկայացուցիչներ, գյուղատնտեսության աշխատակազմի պատասխանատու մասնագետներ։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը բացելով հավաքը նշեց, որ հերթական երրորդ խորհրդակցությունը եւս նվիրված է վերամշակող ճյուղի խնդիրների ուսումնասիրմանը։ Ուղիներ են գտնում, որպեսզի մթերման ոլորտում եղած խնդիրներին ժամանակին լուծում տանք, մինչև բերքի ուրեմն մթերումների սեզոնի սկսելը։ Նախարարը հիշեցրեց, որ գյուղատնտեսությունը հայտարարված է տնտեսության գերակա ճյուղ եւ արդեն ցածր տոկոսադրույքների գյուղատնտեսական վարկեր են տրամադրվում գյուղացիներին։ Հայաստանի Հանրապետությունում ներդրումային հնարավորություններ են ստեղծվել Հայաստանում գյուղական տարածքների տնտեսական զարգացման հիմնադրամի գործունեությամբ։ Կիրառվում է ներդրումային այնպիսի մեխանիզմ, որը հնարավորություն է տալիս շահառու ընկերություններին հիմնադրամի կողմից ներդրված բաժնեմասը ետ գնել մինչև 7 տարի ժամկետում։ Վերամշակող ընկերությունները ներդրումային ծրագրերի իրականացման ակնկալիքով կարող են դիմել հիմնադրամին։ Գյուղնախարարը նշեց, որ վերամշակող ճյուղը ամբողջությամբ մասնավոր ձեռնարկություններ են։ Պետությունը ընդհանրապես չպետք է միջամտի բիզնեսին շուկայական օրենքի համաձայն, սակայն մթերումների սեզոնին գործը հասնում է նրան, որ պետությունը կառավարությունը միջամտում է։ Սերգո Կարապետյանն ընդունեց, որ որոշակի դժվարություններ կան եւ գյուղացիական տնտեսություններ եւ վերամշակող ընկերությունների մոտ։ Խաղողի մթերող եւ վերամշակող ընկերություններին նախարարը խոստացավ սեզոնին ցածր տոկոսադրույքով վարկեր, քանի որ այդ սեզոնին վերամշակող ճյուղը նույնպես ունենում է ֆինանսական միջոցների խնդիր։ Անի Մարկոսյան, Սիրակ Օհանյան, SLAK AM